Ժողովուրդ ջան, ձեզ ես խորհուրդ եմ տալիս մի հատ շատ հետաքրքիր կանալ, AMG-ի աննե կանալի ծյոմնա։ Ժողովուրդ ջան, ինքը նկարումա տանգյունենի հետ կապված շատ հետաքրքիր վիդեոներ ու լիքը սթրիմներ է անում ու խաղարկություններ։ Իրոք մտեք բաժանորդագրվեք, հաստատ չեք փոշմանի, ամեն ինչը թույն նկարները, որակը, վիդեոն, ամեն ինչը, մնացածը դուք կհամոզվեք արդեն իր ալիքը նայելով, լինքը կթողեմ ապիսանյում, անպայման բոլորով բաժանորդագրվում ենք։ YouTube-ներին եւ երկին բաժանորդների ժողովուրդ ջան, այսօր նկարելու ենք վասպ տանգով ԶԼՊ-ը, ինչպես գիտեք, խոսք է տվել, որտեվ միշտ դիկտատոր տանգով են կարել ԶԼՊ-ների ժամանակ, ու այսօր մեզ այդ հարցերում կօգնի ծյոմը։
Ուտում է յու կոլը, կոլը ես յարա, հոկտեմբերյանից, կոլը, շնորհավորում ենք սրան, սե մերդ ես տեկ կծենք ես լավ կարդա։ Չենք կարա, հոպ պար, պրիզ աշլատվեց։ Լավ, ոչ եմ, սպասենք կարգավոր վիո, անցնենք առաջ։ Ժողովուրդ ջան, սյո, ծյոմ եմ արդեն մտել խաղ, ու կարա սկսես ծյոմ։ Շովթի ես քո։ Գեծե գոլդ։ Քուրջ չտաս։ Գեծե գոլդ արա։ Նույն են տխմար տեղն, արա շավ, տասմ եմ ես քո։ Կարա, ասենք ժողովուրդ, սկարտեն ես իհարկե շատ եմ սիրում, բայց խի սենց տուֆտա տեղեր դրեց, ոչ եմ էլ տենանք ստից ինչա կատարվում, միատ ուտում այլի էլի քոլը, արա պլան, արա հոկտեմբերյանից քոլը, արա, ոչ եմ ժողովուրդ, եկեք ես կարտայից հելնենք ու շարունակենք, որտեվ արդեն չի դզում, անցանք առաջ։ Կանալի ծյոմնա, ժողովուրդ ջան, ինքը նկարումա տանգյունենի հետ կապված շատ հետաքրքիր վիդեոներ ու լիքը ստրիմներ անում ու խաղարկություններ, իրոք մտեք բաժանորդագրվեք, հաստատ չեք փոշմանի, ամեն ինչը թույն նկարները, որակը, վիդեոն, ամեն ինչը, մնացածը դուք կհամոզվեք արդեն իրա ալիքը նայելով, լինքը կթողեմ ապիսանյում, անպայման բոլորով բաժանորդագրվում ենք։